Arpen. Ayo. Yavrum anot etsank be, pamu odenk. Կներես մամա, բայց մինչև 7-ը պիտի սպասենք։ Ահա, ինչ 7-ը ձո, ժամը դեռ 3 է։ Այո, գիտեմ, որ ժամը դեռ 3 է, բայց ճաշարանները ճաշ չեն դարձել եղեր։ Իրավ են քիչ առաջ արծուցի։ Նա ինչ կսեն գոր, գիտես գոր, դասնեն, մինչև 2 ցերեկվան ճաշ, 7-նն ալ, մինչև 10-ը քիշերվան ճաշ կուտան գոր եղեր։ 2-ը մինչև 7-ը ճաշարանը կոց է եղեր։ Խենթանալիք բան, իրավ են։ 2-ը մինչև 7-ը։ Կտակ մեներ ձո։ Ինչ կտակ պիտի անեմ քիչ առաջ արծուցի։ Մեմնալ բանտոգին հարցնեիր։ Անոնց ալ արծուցի եւ նույն բան ասին։ Մեմնալ գսեմ գո որ բանտոգեն բան մգրնանք ապս գրել արդյոք բզդիկ բան մգրնանք ու դեռ թիմացս անցավ բան գնեն գորասանք։ Ասանք երեսի ծեվեցեւ մտա բանլայ բան մչի ասկցա։ Մինչև 7-ը։ Բայց բան սենյակը սուրճ կա, հա՞։ Սուրճ կնամնել եթե ուզեսնեն։